Ուրեմն բանը Վրաստանը այդ ժամանակ միասնական չէր, եթե ասում ենք Վրաստանը միացավ 1701 թվականին Ռուսաստանին, խոսքը արևելյան Վրաստանի մասին է։ Արևմտյան Վրաստանը Թուրքիայի տիրապետության տակ էր։ Ու առանձին տեղ իշխանություններ էին։ Թագավորություն։ Իսկ արևելյան Վրաստանը, չնայած թագավորություն էր համարվում, բայց իրականում այդպես չէր։ Ռուսները այն թագավորություն հռչակեցին պարսկական ազդեցությունից դուրս բերելու համար։ Այս թագավորներ ունեին, չէ՞, վրա Իրակլի, Գեորգի։ Թագավորները նախ պարտադիր կերպով պետք է շիա մահմեդականություն ընդունեին։ Եվ բացի դրանից նրանք թագավոր չէին, պարսկական պետական սիստեմում նրանք վալիներ էին, վալի, այսինքն բանը փոխարքայի նման մոտավորապես այդպիսի կարգավիճակ։ Ռուսները նրանց թագավոր ճանաչեցին, որովհետև վրացիները նրանց թագավոր էին համարում, հայերն էլ որպես մեր Բագրատունիների մի ճյուղը նույնպես նրանց թագավոր էին համարում, բայց պարսիկների համար նրանք երբևէ թագավոր չեն եղել։